Երեկ երեկոյան 17-ամյա Քոլին Գրիֆիթը վիճել էր մոր հետ, և մայրը ոստիկանություն էր կանչել։ Առավոտյան, երբ Քոլինին ազատում են մեկուսարանից, նա պահակներից մեկին ասել էր, որ կսպանի իր մորը։ Իմանալով այս մասին, ոստիկանները նորից գնացին իրենց ծանոթ հասցեն։ Քոլինը դու ես։ Այո, պարոն։ Ինչ է կատարվում։ Անցյալ գիշեր մենք մորս հետ մի քիչ վիճեցինք, և ինձ ձերբակալեցին ընտանեկան բռնության համար։ Ես նստեցի ուտելու, և նա սկսեց ինձ բաներ ասել։ Շատ վատ բաներ։ Իսկ հետո, երբ ես ասացի, որ այդպես չի կարելի, նա ինձ ասաց, որ լռեմ։ Նա հարվածեց իմ դեմքին։ Իսկ հետո ես այսպես արձագանքեցի. նա հրեց ինձ, իսկ ես հարվածեցի նրա որովայնին։ Իսկ հետո ես ըմբիշ եմ, դա բնազդային է։ Ես հրեցի նրան, իսկ նա անկավ։ Ես վերցրի հեռախոսը, սկսեցի տեսագրել, իսկ հետո հեռացա։ Կին սպան զրուցեց Քոլինի մոր հետ, իրադարձությունների նրա տարբերակը պարզելու համար։ Դուք կարող եք գալ դեպի փողոց։ Իհարկե։ Սպան ուզում է ձեզ հետ խոսել։ Իհարկե։ Մենք պետք է փորձենք հասկանալ, թե ինչ անենք սրա հետ։ Ինչպե՞ս եք դուք։ Այդքան էլ լավ չեմ։ Մենք պետք է փորձենք հասկանալ, թե հարվածել է ինձ և հարկավոր է շտապօգնություն կանչել։ Ես չգիտեմ։ Ցավում է այնտեղ, որտեղ նա ինձ հարվածել է։ Նա ուժեղ հարվածել է այստեղ։ Շատ ցավոտ է։ Այսպես նա ինձ ոտքով է հարվածել։ Նա հարվածել է ինձ ոտքով, իսկ երբ ես ընկա հատակին, նա նորից ինձ սկսեց հարվածել։ Նա հարվածել է 208 կենտրոնին։ Ինձ այստեղ շտապօգնություն է պետք։ Այսպիսով, ինչպե՞ս են ձեր հարաբերությունները մորդ հետ հիմա։ Կենտրոնին։ Հիմա ամեն ինչ լավ է։ Ամեն ինչ հանդարտվել է։ Դուք հաշտվել եք։ Ոչ, պարոն, ոչ մի լավ բան։ Նա կարծում է, որ ես ծեծել եմ նրան, բայց դա այդպես չէ։ Նա կարծում է, որ ես մի տեսակ խելագար եմ, բառացիորեն հոգեկան հիվանդ։ Սոցիոպատ կամ նման մի բան։ Նա կարծում է, որ ես կսպանեմ իրեն, որ ես ուզում եմ սպանել նրան կամ ուզում եմ ծեծել նրան։ Իսկ դա այդպես չէ։ Ոչ, պարոն։ Լավ, ես ոչ ոքի չեմ ուզում վիրավորել, առավել ևս մայրիկիս, բայց նույնիսկ այն, ինչ տեղի է ունենում, հաշվի չառնելով, ես չեմ հանդուրժի այն, ինչ ես անվանում եմ բռնություն։ Երբ ինձ վրա են հարձակվում, ինչպե՞ս է նա հարձակվում քեզ վրա։ Ինչ բռնության մասին ես խոսում։ Նա հարձակվում է իմ վրա, հարվածում է ինձ, հրում է ինձ։ Ես հրեցի նրան ի պատասխան։ Նա ընկավ գետնին։ Հետո ես հեռացա և զանգահարեցի Ռենտիսին, իսկ նա արդեն մարդկանց ուղարկեց այստեղ։ Ում զանգահարեցիր։ Ռենտիսին, դետեկտիվ Ռենտիսին։ Ըստ էության մենք այստեղ եկանք այն բանից հետո, երբ դու դուրս եկար մեկուսարանից, և քեզ բերեցին մորդ մոտ։ Ինչ ասացիր այդ ժամանակ։ Ես ասացի, որ ինձ ապահով չեմ զգում նրա կողքին, և որ ես չգիտեմ, թե ինչ կարող է պատահել։ Ես դեռ չգիտեմ, ինչու այդպես, որ նա կհարձակվի իմ վրա կամ ինչ-որ բան կանի, իր հետ կամ ինձ հետ։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ դու ինչ-որ բան անես նրա հետ, կարող ես քեզ կառավարել։ Ես անընդհատ կռվիր կամ փախչիր վիճակում եմ։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ եթե նա ինչ-որ բան անի, կամ նույնիսկ եթե չանի, ես կարող եմ ինձ պահել ոչ թե խելագարի պես։ Գիտեմ, ես կարծում եմ, բայց ես վստահ չեմ, անկեղծ ասած։ Լավ, դու վստահ չես, որ չես վնասի նրան։ Միայն եթե նա փորձի վնասել ինձ։ Դու չես ասել, որ կսպանես նրան։ Ոչ, պարոն։ Իսկ եթե նրա հետ նստես մեքենա, ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչու բանտապահը, ով քեզ բերեց մորդ մոտ, մեզ ասաց, որ դու ասել ես. ինձ նրա հետ մի նստեցրեք նույն մեքենայում, թե չէ ես կսպանեմ նրան։ Այդպիսի բան եղել է։ Ես չեմ ասել, որ կսպանեմ նրան։ Նստեցրեք նույն մեքենայում։ Ես չգիտեմ, թե ինչու նա նորից ինձ բերեց այստեղ։ Ես խնդրեցի դա չանել, բայց նա ասաց, որ իրեն դուր չեն գալիս իմ հարաբերությունները մորս հետ, և ես պարզապես պետք է անցնեմ դրա միջով։ Սրանք նրա խոսքերն են, ոչ թե իմ։ Լավ։ Մենք պարզապես փորձում ենք համոզվել։ Պարզապես պետք է անցնեմ դրան, որ մենք անում ենք ամեն հնարավորը, որպեսզի կանխենք ինչ-որ վատ բան։ Պարոն,
Հաշվի առնելով իրավիճակը, ես չեմ կարծում, որ մենք պետք է լինենք նույն տանը։ Ամեն դեպքում ժամը 1-ին ես դատարանում եմ։ Ով գիտի, թե ինչ կլինի հետո։ Իսկ ինչպես ես հասնելու դատարան։ Մեքենայով կգնամ։ Ամեն դեպքում ժամը 1։ Դու վարում ես։ Այո, վարում եմ, բայց մեքենայում պետք է լինի մեծահասակ։ Դու աշակերտի վկայական ունես։ Այո։ Նա ամբողջ օրը փորձում էր ինձնից խոստովանություն կորզել։ Ոչ կներեք, ոչ թե ամբողջ օրը, բայց ինչից սկսվեց այս ամենը։ Դա վաղուց է այսպես։ Թե ինչ-որ բան պատահեց անցյալ գիշեր։ Վաղուց է այդպես։ Ես տեղափոխվեցի նրա մոտ իմ հոր մահից հետո, եւ այդ ժամանակից ի վեր հարաբերությունները երբեմն լարվում են, եւ նա գժվում է։ Մի անգամ նա ինձ վրա ատրճանակ էր պահել, եւ ես ոստիկանություն կանչեցի, բայց կարծում եմ ինձ պարզապես չհավատացին։ Մի անգամ իսկ ինչու նա ատրճանակ էր պահել։ Ինչու նա այդպես վարվեց։ Կանչեցի, չգիտեմ։ Դու գաղափար անգամ չունես, նա հենց այնպես վերցրեց ատրճանակը եւ պահեց քեզ վրա, դա այն պատճառով, որ ես ինչ-որ կերպ նրան նյարդայնացնում եմ, այնպես, ինչպես թե ես եմ ինձ պահում, չգիտեմ, թե ինչ վատ բան եմ անում, նա շատ է խոսում դպրոցի մասին, բայց ես նորմալ գնահատականներ ունեմ, իմ միջին գնահատականը 3.7 է, ակնհայտ է, որ դու բավականին խելացի տղա ես, ես դա հասկանում եմ, բայց միշտ էլ պետք է երկու մարդ, որպեսզի ստեղծվեն այսքան ուժեղ հակակրանք։ Ես քեզնից այդպես էլ ոչ մի բառ չլսեցի, թե ինչ ես դու անում, որ այդպես նրան հրահրում ես, կամ ինչից է սկսվում ամեն ինչ։ Ըստ քո խոսքերի նա պարզապես գժվում է։ Դա մի փոքր տարօրինակ է հնչում։ Դե նա ասում է, որ ես իբր չեմ օգնում նրան տան գործերում, չեմ հետևում նրա կանոններին։ Նրա համար կարևոր է, որ ես ինքս ինձ համար ժամանակացույց չեմ կազմում։ Ասես չեմ պլանավորում իմ օրը։ Իմ հայրը շատ էր նրան նվաստացնում, որքանով ես գիտեմ, դրա պատճառով էլ նրան նյարդայնացնում եմ։ Իմ ներկայությամբ ազդում եմ նրա նյարդային համակարգի վրա։ Դա տարօրինակ է եւ դժվար է հասկանալը։ Ես մինչև հիմա դա չեմ հասկանում։ Այնպես որ նա պարզապես գժվում է, եւ ես անհանգստանում եմ, որ նա բեկումնային պահ ունի։ Հաշվի առնելով կատարվածը, զարմանալի չէ, որ դա այդպես է։ Կներես, որ հարցնում եմ, բայց երբ է մահացել հայրդ։ 7 ամիս առաջ։ 7 ամիս առաջ, որ դա այդպես է։ Հայրս հարձակվեց ինձ վրա։ Եվ այդ ժամանակ նա հարձակվեց ինձ վրա, գիշերվա կեսին։ Եվ նա մահացավ։ Այդ ինչպես։ Ես կրակեցի նրան, երբ նա փորձում էր ինձ սպանել։ Դու արդեն ատրճանակ ուներ ձեռքումդ։ Ես վերցրեցի այն, տանը լիքը զենքեր կային։ Ավելի հստակ 23 հատ։ Եվ դու գիտեիր, թե որտեղ են դրանք։ Ես չէի ուզում զենք վերցնել։ Ես ուզում էի պարզապես փախչել, բայց նա ինձ անկյուն քաշեց։ Ես այլ ելք չունեի, եւ այնտեղ զենք կար։ Եվ այդ ժամանակ ամեն ինչ տեղի ունեցավ։ Ինչու էր նա փորձում սպանել քեզ։ Նա ինքն էլ մի փոքր տեղյակ է, բայց հոմոֆոբիա։ Այսպես է ստացվել։ Նա ինքն էլ մի փոքր տեղյակ է, բայց հոմոֆոբիա։ Այսպիսով դրա համար եք դուք։ Ոչ։ Ոչ, ես նկատի ունեմ դրա համար էր մայրդ քեզ վրա ատրճանակ պահում։ Չգիտեմ, կարծում եմ նա գիտի այս միջադեպի մասին։ Գիտի։ Նա կարծում է, որ այդ միջադեպի պատճառով ես իբր մարդասպան եմ կամ սոցիոպատ։ Նա հաճախ է ասում սոցիոպատ բառը։ Ընդհանուր առմամբ ես չգիտեմ ախտորոշումը, բայց նա միանշանակ կարծում է, որ ես անսիրտ եմ։ Է ասում նարցիսիստ, մարդասպան։ Ես չգիտեմ ախտորոշումը։ Դու ինչ-որ մեկի հետ հանդիպել ես այս իրավիճակից հետո։ Դուք ինչ-որ քայլեր ձեռնարկել եք։ Միայն առցանց թերապիա։ Առցանց թերապիա։ Այո, ինչպես է դա աշխատում։ Ես հիմա այն անցնում եմ, բայց կարծես թե ես բաց կթողնեմ այս սեսիան։ Հաջորդը նույնպես։ Այն ամենի պատճառով, ինչ հիմա կատարվում է։ Լավ ես տղաս։ Ես բաց կթողնեմ այս սեսիան։ Հաջորդը նույնպես։ Հիմա մենք կգնանք բաժանմունք, կզրուցենք։ Կրկին ձեռնաշղթաներով։ Այո, լավ։ Սա արդեն երկրորդ անգամն է։ Բաժանմունք, կզրուցենք։ Կրկին ձեռնաշղթաներով։ Այո, ընդհանրապես, ուղղակի որ իմանաս։ Ես տեղյակ չեմ, թե այնտեղ ինչ է կատարվում նրա մոտ, բայց մեկուսարանի աշխատակիցները մեզ ասացին, որ երբ դու լինես այստեղ,
կարող է ինչ-որ վատ բան տեղի ունենալ։ Մենք պետք է համոզվենք, որ ամեն ինչ կարգին է, եւ դու վնաս չես հասցնի քեզ կամ ուրիշներին։ Սա նրա համար, որ դու հասկանաս, թե ինչ է կատարվում։ Սա ամեն դեպքում ավելի լավ է, քան ես մնամ տանը։ Կարծում եմ դուք համաձայն եք։ Այո, ես կարծում եմ դա հավանաբար լավագույն ելքն է։ Ես մնամ տանը։ Կարծում ես պարզապես ուզում եմ։ Դուք ձայնագրում եք։ Այո։ Ես դեռ չեմ խոսել իմ փաստաբանի հետ։ Ես ուզում եմ, որ դա տեղի ունենա մինչև իմ դատալսումը։ Երբ մենք այնտեղ հասնենք, վստահ եմ, որ քեզ թույլ կտան զանգահարել։ Դու գիտես, թե ով է քո փաստաբանը։ Ոչ, ես դեռ փաստաբան չունեմ։ Եվ ես դատալսում ունեմ ժամը 1-ին։ Դե հիմա դու ձերբակալված չես։ Ես գիտեմ, բայց իմ դեմ քրեական գործ է հարուցված։ Այդ պատճառով ես ուզում եմ խոսել նրա հետ։ Ճիշտ է, երբ դու այնտեղ լինես, քեզ կտան հեռախոս եւ դու կկարողանաս զանգահարել։ Պատճառով ես ուզում եմ խոսել նրա հետ։ Ճիշտ է, երբ դու այնտեղ լինես, քեզ սպաները Քոլինին նստեցրին իրենց բարեկային մեքենայի հետևի նստատեղում եւ գնացին զրուցելու նրա մոր հետ։ Նա ակնոց կրում է։ Այո, նա կրում է ակնոցներ։ Կարող եմ ես նրա հետ խոսել։ Մոր հետ։ Եթե նա ցանկանա ձեզ հետ խոսել։ Լավ, եկեք իմանանք։ Նախ ինձ նրա ակնոցներն են պետք։ Շատ լավ։ Միաժամանակ երկու բան չի կարելի անել։ Նանք։ Նախ ինձ նրա ակնոցներն են պետք։ Շատ լավ։ Միաժամանակ երկու բան չի կարելի անել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մայրդ ուզում է քեզ հետ խոսել։ Կխոսես նրա հետ։ Այո։ Դու մեկուսարանում ասում էիր, որ կսպանես ինձ։ Ասում էիր, որ ինձ վնաս կհասցնես։ Դու մեկուսարանում ասում էիր, որ լավ։ Ես լսել եմ, որ դու անհանգստանում ես նրանից, թե ինչ կարող է պատահել։ Մեմ, նրանք արդեն պետք է գնան։ Ես հասկանում եմ։ Նրանք պետք է գնան։ Հանգստանում ես նրանից, թե ինչ կարող է պատահել։ Մեմ, 10 ամիս անց Քոլինի մայրը հայտնաբերվեց մահացած տանակի հարվածով պարանոցին։ Ըստ Քոլինի խոսքերի, նրա մայրը հարձակվել էր իր վրա եւ կռվի ընթացքում կինը պատահաբար ընկել էր տանակի վրա։ Դատարանում նա իրեն անմեղ ճանաչեց։ Իսկ նրա փաստաբանները պնդում էին, որ դա ինքնապաշտպանություն էր։ 2025 թվականի փետրվարին Քոլին Գրիֆիթը ամբողջությամբ արդարացվեց եւ դուրս եկավ դատարանի դահլիճից բացառապես ազատ մարդ։ Իսկ դուք ինչ եք կարծում, իսկապես դա ինքնապաշտպանություն էր, թե տղան սպանեց իր մորը, ինչպես սպանել էր իր հորը։ Ձեր կարծիքը կարող է գրել մեկնաբանություններում։ Բաժանորդագրվեք ալիքին, հետաքրքիրը բաց չթողնելու համար։ Իր հորը։ Ձեր կարծիքը կարող է գրել մեկնաբանություններում։ Բաժանորդագրվեք ալիքին, հետաքրքիրը բաց չթողնելու համար։